Պատրաստելու եմ հորթի միսը տրյուֆելի սոուսով եւ սպիտակ սնկով, շամպինյոնով։ Տաք ձիթայուղի մեջ տապակում եմ սոխն ու սխտորը։ Մանրացնում ենք սունկը։ Ավելացնում եմ նաև սունկը եւ թողնում եմ տապակվի։ Տապակվող սնկի վրա ավելացնում եմ սերուցք։ Այս ընթացքում կտապակեմ տավարի միսը։ Շատ արագ, երկու կողմից մոտավորապես 2-2 րոպե, ոչ ավել։ Հիմա ավելացնում եմ 1 գդալ տրյուֆելի եւ շամպինյոնի սոուս։ Տապակած միսը արդեն կդնեմ սոուսի մեջ։ Հիմա պետք է մատուցել։ Վերջ։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս բաղադրատոմսը ձեր ընկերոջը։ Իսկ ես